Ձեզ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի մեջ սկաց Վերերանի տարածքին տեղի ունեցած 4.4 բալ ուշքնությամբ երկրաշարժը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի ներկայացվեր են տեխնոլոգիական կրթության ոլորտի JHM հիմնադրամի և Թումոյի նոր ձեռագիրները։ Եվրամիությունը հայտնել է, որ Եվրոպայի թուրերը փակ են Թուրքիային քաղթողներու համար։ Իդլիբի մեջ հարաբերական անթոր է, սահմանագիտ չրչանների հրետագոծությունները կշարունակվին։ Պատմական քաղաք Կոստանդնուպոլսո մեջ գույրերու երկիրը լույս կսփռե 2500 դարվա պատմության վրա։ Հնակետները Արդանիշի մեջ բեղեր են 7-6 տարերով թվակրվող մանկական գմախքներ։ Իրանի Խոյ քաղաքի շրջանին տեղի ունեցած 4.4 բալ ուշքնությամբ երկրաշարժը սկացվել է Արևմտյան Հայաստանի Վան նահանգին ներս։ Բնակիչներու մեջ խուճապ առաջացած երկրաշարժին հետևանքով դժվարացներ չկան։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է JHM հիմնադրամի հիմնադիր Փարերար Լիսա Գրիգորյանին և Թումո Ստեղծարար տեխնոլոգիաներու Գետրոնիկ գլխավոր գործադիր դնորեն Մարի Լու Փապազյանին։ Ինչպես Արմենպրեսին տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն, հյուրերը վարչապետին ներկայացուցել են Հայաստանի երեխաներու և պատանիներու տեխնոլոգիական կրթության ոլորտեն ներս նախադեսվող ծրագիրներն ու միջոցառումները, մասնավորապես Գյումրի և Հանրապետության մարզերու այլ քաղաքներուն մեջ։ Վարչապետ Փաշինյանը հետաքրքիր համարել է ներկայացված գաղափարներն ու նախաձեռնությունները, նշելով, որ կառավարությունը կկարևորի JHM-ի և Թումոյի կողմ իրականացվող ծրագիրները։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ Թումոն միջազգային ասպարեզի մեջ դարձել է Հայաստանի բրենդը և կառավարությունը իրաչակցությունը կհայտնի հարաճիգային նախադեսվող ծրագիրներուն։ Եվրոմիությունը հայտարարել է, որ Եվրոպայի թուրերը Թուրքիո տարածքին գտնվող գաղթականներու համար փակ են հունաթրքական սահմանին վադահած միջատեպեն հետո, երբ ոստիկաններու և փախստականներու փախումներու հետևանքով հույն և թուրք ոստիկանները իրար ուղղությամբ արցունքափեր գազ արձակել էին։ Այսօր մասին նուրբաթորը հայտնել է news.am-ը։ Եվրամիություն արդասահմանյան գործերով և անվտանգության քաղաքականության քերակույն հանձնակատար Ժոզել Բորելը այս առիթով իր ուղերձին նշել է. «Չմոտենաք սահմանին, սահմանը փակ է. Խուսափեցեք այն իրավիճակներն, որոնք կրնան ձեզ վտանգի ենթարկել. Խուսափեցեք փակ թուրի ուղությամբ շարժվել է. Եվ գխնդրեմ մարդկանց մի եսեք, որ անոնք կրնան երթալ, որովհետև այդ սուտ է»։ Հիշեցնենք, որ հունաթրքական սահմանի լարվածությունը հարաճացել է Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի այն հայտարարության պատճառով, որ ինքը թուրերը գտնա, քանի որ Թուրքիան այլևս չի գնար հաղթահարել սուրիական Իդլիբեն եկող փախստականներու խնդիրները։ Իդլիբեն ներս ուժի մեջ մտեր է հրաթաթարի գարկը, որուն շուրջ Մոսկվայի մեջ պայմանավորվել են Թուրքիո և Ռուսաստանի նախագահները։ Լոնդոն տեղակայված սուրիական իրավաբաշտպան Գետրոնի Դվյալներով սուրյո այդ նահանգին մեջ հարաբերական անթոր է։ Միևնույն ժամանակ ըստ նախբյուրին սուրյական կառավարական զորքերը կշարունակեն հրետագոծության ենթարկել նախագահ Բաշար Ասադի հակառակորդներու թիրքերը Իդլիբին սահմանագիտ չրչաններուն։ Ավելի շուտ թրկական զինուժի անօթաչու թրչող սարքերը օդային հարվածներ հասցուցել էին սուրյական փանագի թիրքերուն, ինչի հետևանքով զոհվեր էր 21 սուրյացի զինվորական։ Թուրքիո պաշտոնական աղբյուրներու վկայությամբ ոչնչացվել է նաև ռազմական մեքենա։ Թրքական կողմի ռազմական գործողությունները իրականացվել են մինչև մոսկովյան փանակցությունները։ Կոստանդնուպոլսո հայտար բաշակայարանի շրջակայքին կատարված հնագիտական բեղումներով հայտնաբերվել է հին քաղաքետոն քաղաքին պատկանող քդաձոներ, անհայտնի է որպես Կուրերու երկիր։ Հնագիտական բեղումները գբացահայտեն շրջանի 2500 դարվա պատմությունը։ Մանրագրգիտ բեղումներու ընթացքին հայտնաբերել են մինչ օրս ճարտարապետական կառույցներու մնացորդներ, թամբարաններ, հազարավոր արարկաներ, փաղնիկ և մոտ 10,000 հատ մեդաղաթրամ։ Հայտնաբերվել են նաև մնացորդները Ազիզե Սուրբ Պասա եկեղեցին, որ կառուցվել է 5-րդ տարուն։ Եկեղեցին ներսը գտնվող տարածքին հայտնաբերվել է 28 մարդու գմախք։ Արդանիշի մեջ նախորդ տարվա բեղաշրջանին հայտնաբերվել են ու գվերականգնվին մարդապանական նյութեր 7-6 տարերով թվակրվող քդաձոներու շարքին կան նաև մանկական գմախքներ։ Արդեն մասնագի վերականգնվել է 14 գանգ, որոնց մեջ 3-ը մանկական։ Հնագիտական արշավախումբը նախորդ տարի բեղերը 2 թամբարան, 1 անհատական մույսախմբային թաղումներով։ Հնամարդապան Հասմիկ Սիմոնյանի խոսքով հետաքրքիր էր հատկապես խմբային թաղումը, քանի որ 1 թամբարանի մեջ շուրջ 30 մարդկային գմախք հայտնաբերել են։ Հնագիտական մնաշավախումբը այս տարի այլ բեղումներ կիրականացնե Արդանիշի մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սայատնովա երգչախումբի կատարողությամբ Մալուլո և Հենա Յարես ստեղծագործությունները։ Yeah.
Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։